գործ ունենք կոմպլեքս թվերի հետ։ Դրված է հետևյալ արտահայտությունը պահանջում է կատարել հանման գործողություն։ Նախ եկեք ազատվենք այս փակագծերից և համապատասխան նշաններ դնենք։ Գրենք 2-3i մինուս, քանի որ փակագծից առաջ ունենք մինուս նշան, ուրեմն փակագծի մեջ եղած արտահայտությունները բոլորը իրենց նշանը կփոխեն։ 6-ը դրական է կդառնա բացասական, իսկ մինուս 18i-ն կդառնա դրական։ Գումարած 18i։ Հիմա, քանի որ պետք է սրանք միավորենք արտահայտությունը ավելի պարզեցնելու համար, քանի որ ունենք թե կեղծ եւ թե իրական արժեքներ, առաջարկում եմ իրական արժեքները միավորել իրար հետ, այսինքն 2-ը եւ -6-ը, այսպես նշենք, միավորել, իսկ -3i-ն եւ +18i-ն միավորենք իրար հետ, այսպես։ Հիմա տեսնենք թե ինչ կստանանք։ Այստեղ կգրենք 2-6, այ հիմա կարող ենք վերցնել փակագծի մեջ, եւ գումարած -3i գումարած 18i իհարկե փակագծի մեջ, այսպես։ Ինչի է սա հավասար? 2-6-ը հավասար է -4, համաձայն եք։ Իսկ -3i գումարած 18i հավասար է 18i հանած 3i հավասար է 15i գումարած 15i։ Սա մեր վերջնական պատասխանն է։ Այն իրենից ներկայացնում է կոմպլեքս թիվ, այսպես, որտեղ իրական մասը -4-ն է, իրական, իսկ կեղծ մասը +15-ին, կեղծ,